Աչքերս պես եմ անում, տեսնում թորքերը կողքես, սենց ավտոմատներով։ Երազումս էր գալիս, մամ, խի չես ինձ փրկում։ Միշտ երազումս գալիս, որ արի մեր մոտ, խի չես ուզում գաս մեր մոտ։ Ասացի, որ խնդրեմ, իմ տղուս էլ կհանես։ Այսօր իմ մեջ ուժ եմ գտնում, որ իմ միակ տղայիս մեծացնեմ, արժանի զավակ դարձնեմ իր հայրենիքին։ Ինչ խոսք, տպավորված եմ ֆիլմով, շատ տպավորված եմ։ Երբեք զգացումների ու զգացմունքների այսպիսի փունջ ինձ մեջ չեմ տեսել։ Ամեն ինչ, ցասում, վրդովմունք, զայրույթ, ատելություն, ամեն ինչ բացի ներումից։ Միգուցե աստվածաշնչյան չհնչեն այս խոսքերս, բայց ներում չկա, քանի որ հայի գենետիկ հիշողությունը ջնջել հնարավոր չի։ Խոսքս ուզում եմ ավարտել հայտնի խոսույթով, որ մեզ փորձեցին թաղել, բայց նրանք չգիտեին, որ մենք սերմ ենք։ Մեր մեծ արթնացումը պիտի լինի որպես ազգ, որովհետև մենք ուրիշ ապրելու հնարավորություն չենք ունենա։ Եթե մենք պիտի այսօրվա եղածը մոռանանք վաղը, մեր գոյության իմաստը կորում է։ Շատ եմ հուզված, հիմա տեսնում դուք էլ, չգիտեմ, ինձ համար հողը ամենակարևոր բանն է ու այն արցախցի կինը, որ ֆիլմում պատմում է իր երեխաների մասին, իր կորուստների մասին, հետո ասում է, ես պիտի ապրեմ իմ միակ տղայի համար, որ արժանի զավակ մեծացնեմ։ Ինձ թվում է, էլ ասելու բան չկա։ Իրականում դժվար է խոսել տպավորություններից, դու ամեն անգամ ցավի հետ առնչվելուց հիշում ես այդ ամեն ինչը, վերապրում ես։ Իսկ այս տեսակ ֆիլմերի նշանակությունը դժվար է գերագնահատել, որովհետև եթե որևէ քայլի չմղի, գոնե առնվազն թույլ չի տա մոռացության մատնել այդ ամեն ինչը և թերևս ամենակարևորը հույսը չի մարի, որ մի օր արդարությունը կվերականգնվի, ես չգիտեմ ոնց, երբ, բայց հույսը պետք չի կորցնել որևէ դեպքում։ Մարդիկ տեսան, հուզվեցին, արտասվեցին ու հուսամ, որ այդ դրանից հետո, չգիտեմ, իրանց մեջ ինչ-որ բան կառաջանա, որ պետք է նաև ինչ-որ մի բան փորձել անել։ Այսինքն, այնպես չլինի, որ օքեյ, եկանք, տեսանք, հուզվեցինք ու գնացինք, չէ, սա պետք է նաև ինչ-որ մի ձևի մարդկանց տրամադրի ինչ-որ մի բան անան, արդեն ինչ-որ գործելու, թեկուզ մի փոքր բան, բայց դեպի այդ ֆիլմի հիմնական մեսիջ, դեպի Արցախ տանող է ճանապարհի հետ կապված, որ հարցը չպետք է փակել, պետք է հիշել, պետք է հիշել մեր հայրենիքը, պետք է հիշել Արցախը, երբեք չմոռանալ ու հավատալ, որ գնալու ենք, հետ են գնալու։